Հələ նայեք ինչ տնական բեկոն ենք պատրաստել, հրաշք։ Խոզի կրծքամիսը մաքրում ենք ոսկորներից, վերցնում ենք սխտորի փոշի, աղ ու նիտրիտային աղ, լավ ձիգ փաթաթում ենք, ուղարկում ենք սառնարան մի շաբաթով։ Ժամանակը եկավ, հանում ենք մեր կրծքամիսը ու լավ լվանում ենք, որ բոլոր աղերը վրայից գնան։ Կրծքամիսը լավ լվանալուց հետո լավ չորացնում ենք։ Քսում ենք բարբեկյուն, դնում ենք ջեռոցը 2 ժամ 90 րոպե, բարբեկյուն իրան տալիս է սենց ծխեցրած համ ու սարքում է ոսկեգույն։ Հələ ինչ հրաշք է եղել։ Հանում ենք ջեռոցից, ուղարկում ենք սառնարան, որ լավ սառի։ Հələ կայնի։ Հələ նայեք ինչ տնական բեկոն ենք պատրաստել։